Բարև ձեզ, հայ ժողովուրդ, այսօր ամսի 25-ն է, այսօր մենք նորից ձեզ հետ հանդիպում ենք, պատճառները մի քանիսն են, դուք տեսնում եք այդ բուրըն զարգացումները, այդ վտանգները, այդ Արցախի կորուստյան պրոցեսը, որը ցավ է առաջացնում ինձ մոտ ու ամբողջ հայության մոտ. Մենք տեսնում ենք, որ ոգևորված Ալիևը ու Էրդողանը հանդիպեցին Նախիջևանում, առաջին տվյալները եկել են, մենք գիտենք, ինչի մասին է խոսվել, այսօր ես դրա մասին կխոսեմ, կամ մեկնաբանեմ դրանց ասածը. Օրինակ ես կասկած չունեի, որ այդ հանդիպան ժամանակ անպայման այդպես կոչված Զանգեզուրի Միշանսկի մասին խոսք կգնա, ու ոչ միայն. Ես անպայման կներկայացնել մասամբ դրական զարգացումները, մասամբ ինչի եմ ասում, քանի որ չստացվեց փրկել իրավիճակը Արցախում, դա է պատճառը, որ ցանկացած նույնիսկ դրական քայլեր մենք չենք կարող բավարար դիտել, բայց այնուամենայնիվ այդ դրականի մասին նաև պետք է ասենք, ինչու, քանի որ այդ դրականը պարտավոր ենք հիմա զարգացնել, բայց ինչու պարտավոր ենք հիմա զարգացնել, որ չառաջանան պրոբլեմներ մեր տարածքային ամբողջականության հետ. Դուք հիշում եք երեկվա ուղերձը պարոն վարչապետին Նիկոլ Փաշինյանի, այնտեղ որտեղ հստակ ասված էր, որ վտանգներ կապված մեր սուվերենության անկախության հետ. Պարզ է, վարչապետը դա ասեց, քանի որ ունի ինֆորմացիան վտանգների հետ կապված. Բացի դրանից մենք որպես փորձագետներս վաղուց է ասել ենք, որ Արցախի խնդիրը ոչ միայն Արցախի խնդիրն է, նաև Հայաստանի անկախության խնդիրն է, քանի որ երեք խաղացող մեր դեմ են, Թուրքիան, Ռուսաստան, Ադրբեջանը, ամեն մեկը իր շահ ունի. Եթե Ադրբեջանի գլխավոր խնդիրը այսօր գոնե լուծել Արցախի հարցը, հետո մտածել այլ հարցերի մասին, Ռուսաստանի գլխավոր խնդիրը Արցախի հարցը չի, իրանք նվիրեցին Արցախը Ադրբեջանին, կամ փոխանակեցին Թուրքիայի հետ, Թուրքիան ինչ որ բաներ տվեց Ռուսաստանին, Ռուսաստանը տվեց Արցախը Ադրբեջանին, բայց Ռուսաստանը նաև իր շահը ունի, այս ռեգիոնի չի ուզում գնալ, ուզում է այդպես կոչված Զանգեզուրի միջանցքը ինքը վերահսկի, այդ ՖՍԲ-ի սահմանապահեններին Ռուսաստանը այնտեղ տեղադրի. Դա ինքը բաց է ասում, այդպես չի էլի, որ այդ մեր վերլուծությունն է, բայց մեր վերլուծությունը ինչ է ասում, որ միաժամանակ այդ պրոցեսը կլինի, այդպես չի, որ հիմա պետք է մարսեն Ղարաբաղի հարցը, որ ուժով վերցրեցին, աշխարհը լարված է, աշխարհը քննադատում է Ադրբեջանին, Ռուսաստանին. Իրանք այնուամենայնիվ առակ ուզում են լուծել, իրանք պաուզա չեն ուզում տալ. Մենք դա պետք է հասկանանք. Ու դա արտահայտվեց Նիկոլ Փաշինյանի ուղերձում. Ուրեմն այսօր ես կխոսեմ Նախիջևանի հանդիպման մասին Էրդողան Ալիև, ասեցի այնտեղ ուշագրավ պահեր կային, որ ու այդ պահերը շատ, շատ սպասելի էին. Այդպես չի, որ ինձ համար դա ինչ-որ նորություն է, անսպասելի բանը. Կխոսենք դրական առանձին զարգացումների, որոնք մեզ անչափ կարևոր են պաշտպանելու մեր անկախությունը, մեր տարածքային ամբողջականությունը, քանի որ աչքը Զանգեզուրի այդպես կոչված Միջանսկի կամ Մեղրի երկաթ գծի ճանապարհի կա երեք այդ սուբյեկտների մոտ, Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան, ուրեմն այդ ակտուալ թեմա է, ուրեմն պետք է աշխարհի հետ աշխատենք, ու առաջի հերթին արևմտյան աշխարհի հետ աշխատենք, որ կորուստ չունենանք, ինչը շատ հավանական է, ու պարզ է, որ Ադրբեջանը ունի մեծ հավակնություններ, ախոժակը օրեցօր մեծանում է. Այսօր, պատկերացնում եք, այդ լկտի ագրեսիայից հետո անմիջապես Լեռնային Ղարաբաղի դեմ, հիմա պարլամենտում գնում են Ադրբեջանի, Մեջլիսում գնում են լսումներ, լսումներ կապված այդպես կոչված
արևմտյան Ադրբեջանի։ Ոնց անենք, որ ադրբեջանցիներին վերադարձնենք, իրավական հիմքեր դրա, այնպես որ լուրջ քննարկում են գրում։ Եթե այնտեղից հանեցին ադրբեջանցիներին, որ ժամանակները որ խմբին են հանել եւ այլ եւ այլ։ Կատակը դեմ։ Մենք պետք է խելոքանանք։ Հիշում եք, մենք պատմել ենք, որ Ադրբեջանը չի բավարարվելու Արցախով։ Ու մենք դա տեսնում ենք, բայց երբ որ մենք մի տարի առաջ դա ասում ենք, 1.5 տարի առաջ դա ասում ենք, Հայաստանում լիքը մարդ հայտնվում էր տարբեր շրջանակներից, որ հակաճառում էր ու դրանով բթացրեց մեր հասարակությունը ու ուշադրությունը շեղեց։ Ուրեմն, երբ որ եկան մեր ճակատին հիմա տվեցին, նոր մենք խելոքանում ենք, այ դա վտանգավոր է։ Այս կանխարգելման, կանխատեսման մեր ունակությունները պետք է զարգացնենք, իշխանությունը պետք է դա հասկանա, պետք է լսի, մասամբ դա անում է, բայց բավարար չի իրականացումը։ Գիտեք, մենք կարող ենք ամենախելոք բաներ ասել, օրինակ ես ուղերձը վարչապետի, իմ կարծիքով ճիշտ ուղերձ էր, բայց այդ քիչ է, ով է դա իրականացնելու, որ ինստիտուտները պետական, որ հատվածը հասարակության, որ մասը, այդ շատ կարևոր է։ Ուրեմն ուղերձի մեջ շատ կարևոր խնդիրներ է դրված։ Օրինակ, Ռուսաստան հապք չի աշխատում նոր բան ստեղծել։ Էս ով է ստեղծելու, երբ է ստեղծելու։ Այո, առանձին քայլեր արվել են, դու գիտեք, ռազմական ոլորտում համագործակցությունը Հնդկաստանի ու հիմա Ֆրանսիայի հետ, բայց մենք հասկանում ենք, չէ՞, դա բավարար չի, դա առաջի քայլեր են։ Օրինակ, եթե մենք դուրս ենք գալիս հապկից, դա շատ է հիմա շոշափվում, ու ակնարկեց վարչապետը, որ դժգոհ ենք, ուրեմն հարց կա, բայց դրա փոխարեն ինչ, ու մարդիկ տալիս են այդ հարցերը, ես շատ ուրախ եմ։ Հիմա, բայց ես կսկսեմ այսօր իմ ելույթը հարցերից, հարց ու պատասխանից ձեզ հետ։ Ես կանդրադառնամ, կգան Էրդողան Ալիև հանդիպանը ավելի ուշ, բայց շատ կարևոր է ձեր հարցերին պատասխանել։ Ես սկսում եմ ձեր հարցերին պատասխանել, մինչև այդ խնդրում եմ ձեզ բաժանորդագրվել, լայքեր դնել, կիսվել, կոմենտներ անել, տեսակ ես ուսումնասիրում եմ, պատասխանում եմ ձեր հարցերի։ Նայեք, Վարուժ Վարդան, ինքը հարց տվեց, ինչու Անգլիան, ու Մեծ Բրիտանիան, ինչու ինքը չի իրան ցույց տալիս այդ պրոցեսում։ Հիմա Վարուժան Վարդանին պետք է ասեմ, ոչ, Անգլիան փայլուն իրան դրսևորեց։ Ուրեմն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, որը անցավ, հիշում եք, մի քանի օր առաջ, այնտեղ Անգլիան այն շարքից էր երկրների, որոնք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում դատապարտեց Ադրբեջանի ագրեսիան։ Շատ հստակ, այդպես չէ, որ ընդհանուր խոսքեր, վատ է կրվել, վատ է պատերազմել, շատ հստակ, Ադրբեջանը ագրեսիան կատարել, պետք է անհապաղ դադար տա։ Ուրեմն Անգլիան կա իր հետագրկրությունների մակարդակով։ Հասմիկ Առաքելյան, Հասմիկը շատ կարևոր հարց, ինքը ասում է, պետք է հիմա գործել, այլ պետք է գործել, օրինակ, միգուցե ճիշտ է, նոյեմբերի 9-ի այդ բանավոր կամ գրավոր համաձայնության հայտարարության միջից դուրս գալ, քանի որ Ադրբեջանը և Ռուսաստանը ոչ մի բան չեն կատարում, այլ առաջարկներ անեց, պետք է մտածել, օրինակ ես չունեմ դեղատոմս, ես միանշանակ այդ քայլի գնալ, բայց շատ կարևոր է, որ մեզ լսողները, մեր YouTube-յան ալիքի մասնակիցները ինտելեկտուալ են, մտածող են, շնորհակալ եմ ձեզ, Հասմիկ Առաքելյան։ Հասմիկ Առաքելյանը նաև մի շատ կարևոր հարց դրեց, կադրային հարց, ինքը ասում է, կադրային փոփոխություն այդ կարևորագույն կետերում դրված մարդկանց, ովքեր արտաքին քաղաքականության ոլորտում պատասխանատու են, չպետք է անենք, տապալումից իրար հետևից հետևում են, պրովալներ, որ ասում են, այո, աշխատում են, պայքար գնում է, բայց այն ամենը լուրջ պրոցեսներ են, գրեթե վերջնական կորցրեցինք Արցախը,
Հայաստանի հետ էլ կապված շատ ու շատ հարցեր կախված վիճակում են։ Ու ինքը ասում է կադրային պլանավորում են։ Ու ես կասեի այդպես, այն ճանապարհային քարտեզը, որը պետք է հիմա ընդունի վարչապետը հիմնվելով իր երեկվա ուղերձի հետ, այդ դրա մեջ դա պետք է մտնի։ Գիտեք, մի հասարակ օրինակ ձեզ բերեմ։ Այսօրվա օրինակը։ Երեկ ելույթ ունեցավ Նիկոլ Փաշինյանը։ Այսօր իր թիմից մեկը, անմիջական իր հետ աշխատող մարդկանցից մեկը, Պաշտոնյան, այսօր ասեց, որ Ռուսաստանի այդ մեխանիզմը չաշխատեց, չկարողացան պաշտպանել Արցախահայությունը։ Նաև չաշխատեց Եվրոմիության և Միացյալ Նահանգների։ Հիմա ես չեմ վիճում, դա ճիշտ է, ճիշտ չի, իմ կարծիքը հիմա չեմ ուզում ասել։ Ես ասում եմ, երեկ վարչապետը ասեց, մենք հրաժարվում ենք Ռուսաստանի և ՀԱՊԿ-ի աջակցությունից, քանի որ իրանք մեզ չեն աջակցում, տեղափոխվում են դեպի Բրյուսել։ Ինքը ասեց Պրահյան և Բրյուսելյան նախաձեռնությունը, այստեղ ենք մենք աշխատելու։ Աշխատելու ենք այլ խաղացողների հետ։ Նկատի ուներ պարզը, առաջի հերթին արևմուտքը, բաց ասում էր։ Եթե ինքը ասում է Պրաղա, Բրյուսել, այստեղ է, որ մենք կբանակցենք, ու այս պարտներների հետ, Գերմանիա, Ֆրանսիա, Եվրոմիությունը, իրանք կլինեն միջնորդ, պարզ է, չէ՞, որ ինքը ասում է, որ ստեղ է, որ հիմա իր Պաշտոնյան ասում է, և նրանք էլ չկատարեցին, և սրանք չկատարեցին։ Հիմա հասկանում եք, վտանգը այդ մեսիջի ինչու՞մ է կայանում։ Որ բոլորը հասկանում են, որ կոորդինացիա չկա վարչապետի օֆիսում։ Ինչո՞ւ պրոբլեմներ կան կոորդինացիայի։ Ոնց կարա բարձրաստիճան Պաշտոնյան հակասի վարչապետի երեկվա ասացին։ Ու դա կասկած չունեմ, միտումնավոր չի։ Դա ուղղակի կոորդինացիա չկա, բայց դա սխալ մեսիջ է։ Հիմա ամերիկացիք, անգլիացիք, գերմանացիք, ֆրանսիացիք, Եվրոմիությունը շարմիշել, լսեցին լավ ուղերձներ Նիկոլ Փաշինյանին, բայց կոպիտ ասած բարձր Պաշտոնյան իր թիմից, ուղղակի իր թիմից, ինչ որ կիսահակասող բան է ասում։ Մենք կարող ենք, նույնիսկ կարող հավանենք, ասենք, տեսար ինչ ճիշտ բան ասել։ Ես հիմա դրա մասին չեմ խոսում, ես խոսում նրա մասին, որ դա չի բռնում նրան, ինչ ասեց վարչապետը։ Ուրեմն Հասմիկ Արաքելյանը ճիշտ է ասում, սա կադրային միգուցե ավելի գրագետ մարդկանց, ավելի խելոք մարդկանց ներգրավենք, կամ ուժեղացնենք թիմը, ավելի մեծ լուրջ փորձ ունեցողները։ Նադյան հետևում է Տեհրանից։ Ես միշտ, երբ որ ձեր հարցերին պատասխանում եմ, խոսում եմ նաև այն մարդկանց տարբեր ռեգիոններից, ովքեր հետևում եմ։ Էմիկ Անեդյան, որը շատ ակտիվ է, շատ շնորհակալ եմ իրան, շատ հետաքրքիր մտքեր, առաջարկություններ, բայց ինքը կարևորագույն իմ կարծիքով միտք ասեց բոլորիս համար։ Ինքը ասում է, երբ որ ասում եք Պուտինի անունը, պետք չի ասել գործընկեր, երբ որ ասում եք Ռուսաստանի մասին, պետք չի ասել դաշնակից, աշխարհը չի հասկանում դա, ապակողորշում եք դրանով դուք աշխարհի։ Նաև Պեսկովը ինչ ասեց այսօր, չէ, Հայաստանը մեր դաշնակիցն է, բոլորը գիտեն, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ է, բայց ինքը դա ասեց ինչու, մոլորեցնելու աշխարհը, որ Ադրբեջանը կարողանա շարունակել մեզ հարվածել։ Ուրեմն ճիշտ է Էմիկ Անեդյանը, ստեղել մեր Պաշտոնյաները զգուշ պետք է լինեն։ Պատկերացնում եք այսօր, երեկվա պատմություններից հետո, երեկ չարաչորվա պատմություններից հետո, Ռուսաստանում ՄԱԿ-ի ելույթից հետո, երբ որ միակ երկիրը, որ ասեց, որ Ղարաբաղը պետք է ենթարկվի, Լեռնային Ղարաբաղը, Արցախը պետք է ենթարկվի Ադրբեջանի օրենքներով ապրի, դա Ռուսաստանն էր, այսօր մենք ընդունում ենք Ռուսաստանի պատվիրակությունը ներքին գործերի նախարարության, որը գլխավորում է Ռուսաստանի ներքին գործերի նախարարը։ Չէ, այդ ի՞նչ մեսիջ է։ Ես հարցնում եմ հիմա անձամբ վարչապետին, այս ի՞նչ մեսիջ է։ Դուք ի՞նչ ուզում եք ասել։ Դուք երեկ ասում եք, որ Ռուսաստանը չի կատարում իր ֆունկցիան, ՀԱՊԿ-ը չի կատարում իր ֆունկցիան, իր լուր աշխարհի, ու այսօր ոչ թե 13-րդ մակարդակի չինովնիկ է գալիս, Ռուսաստանի այդ մեծ երկրի ներքին գործերի նախարարը, ուժային նախարարը։
Ես ինչ եք անում։ Օրինակ Ժենիկ Նազարյանը շատ լավ դիպուկ գրեց, ասում է հենց Ռուսաստանն է ազերիներին ասեց կրակեք, հետո մի քանի հայ փրկեց ու ասեց, այ մենք փրկիչներն ենք։ Ես շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր նաև փողոցներում մոտենում են ինձ, ողջունում են երեք երեկոյան Մարինան և Մարգարիտան մոտիկացան, շատ ջեր խոսեցին իմ ելույթների մասին, շնորհակալ եմ իրենց դրա համար։ Հասմիկ Խաչանյան, ինքը ճիշտ է ասում, որ մեր սխալը նա էր Ղարաբաղցիների, որ հավատացին Ռուսաստանին, հավատացին, բերեցին Ռուսաստանի խաղաղապաներին, ներժեցին այլ նախաձեռնություններ ու պաստորեն իրանց ծախեցին, իրանց այդ մաքուր լինելը, այդ ուղակի մղումը, հավատալը մեկ խաղացողին բերեց անկմանը Արցախի, Լեռնային Ղարաբաղի։ Ոչ միայն դա պարզ է ազդեց, պարզ է ստեղ և նախկիների իշխանությունների սխալները, մասամբ մեղավորություն ունեն նաև այսօրվա իշխանությունները, քանի որ այդ բերը, որ վերցրեցին, իրոք պետք է մի քիչ ավելի հավաքված գործեին, բայց ակնհայտ է նախկինները մեղավոր են, Ղարաբաղի իշխանությունները մենակ չեն, որ մեղավոր են իրենց պրոռուսականությունով, բայց ֆիքսեց Հասմիկը շատ ճիշտ։ Գիտեք, շատերը խոսում են միջոցառումների մասին, միջոցառումների, որոնք պլանավորում են կամ անցկացվել են, օրինակ Կարինե Նացականյան ասում է, որ Հունաստանում օկտեմբերի 1-ին պլանավորում է ակցիա, ճիշտ ասած դժվարանում եմ ասել նպատակը այդ ակցիայի որն է լինելու, Լաչինի միջանցքը բաց է, բաց չի, նշանակություն չունի, հայերը հիմա դուրս են գալիս Արցախից, դու գիտեք, այս պայմաններում լարված, այս ցեղասպանական գործողությունների արդյունքում պարզ է, վտանգավոր է հայերին թողնել Լեռնային Ղարաբաղի այն մասում, որը կա մնաց, քանի որ Մարդակերտը իրանք գրավել են, առաջ են գալիս, առանց ռազմական գործողությունների մեր զինվորները հանձնում են զենքերը ռուսներին, բայց իմաստ ունի հավաքել, ուղղակի մի քանի կարգախոսներ պետք է մի քիչ թարմացնել, օրինակ արցախահայության, ովքեր կմնա իրանց իրավունքները, որ հարգվեն, երկրորդը, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը հարգվի, նույնը Անիեկ Մարկոսյանը, ինքը ասում է Հոլանդիայում նաև ֆիլմ է ցուցադրվել Լեռնային Ղարաբաղի իրադարձությունների հետ կապված, բայց շատերը, Գոհար Թումանյան, Վաչե Հովանիսյան, Վաչիկ Երդիգարյան, ինչ են մարդիկ ասում, ինչի արտակարգ դրություն չեք մտցնում, գոնե պարիտային ժամ, գիտեք, ճիշտ հարցադրում են նաև, և որ պետությունը կանգնած է պատերազմի շեմին, կամ մասամբ պատերազմի մեջ է, նույնիսկ չհայտարարված է պատերազմ, բայց Ղարաբաղում ինչ կատարվում է, դա պատերազմ չէ՞, կամ սպառնալիքները մտնել Զանգեզուրի միջանցքը վերցնել, դա պատերազմի վտանգ չի, ու հասկանում եք, ոչ մի գործողություն պաշտպանության չանելը, այդ իրոք սխալ է, ես կոչ եմ անում լսել մարդկանց այս ձևի առաջարկները։ Այո, կառավարությունը պետք է որոշում ընդունի, որը ավելի էֆեկտիվ է, որը մենք հնարավորություն կունենանք իրականացնել, բայց մի քիչ սահմանափակումներ, հիմա ապակոյնացնում եմ այս երկիրը, ինչ որ խմբեր փակում են ճանապարհներ, ծրագիր չունեն, գիտեք, եթե ծրագիրը լինեին, ես անկեղծ ես ասեմ, ես կասեմ, լավ, ծրագիրը, պայքարում են մարդիկ, ո՞նց պայքարում էր Նիկոլ Պաշտյանը իր կողմնակիցներով, բայց հասկանում եք, մարդկանց ո՞նց ծրագիր չկա, ինքը ասում է, Նիկոլը պետք է գնա, ու վերջ, չէ, բայց դրա փոխարեն դուք ինչ եք առաջարկում, բայց եթե դու ուզում ես պայել իրադարձությունները, պետք չի սպասել, ինչ որ կարելի է պետք է արվել, իդեպ դա ձեզ ասեմ, եթե նույնիսկ պարետային ժամ մտցվի, դու գիտեք, չէ,
Դա չի նշանակում, որ միտինգ չես կարող անել, ուղղակի այնտեղ ժամերի սահմանափակումներ կան, ասենք ցերեկով կարելի է, երեկոյան չի կարելի եւ այլ եւ այլ։ Գիտեք, մեկ-մեկ զարմանալի հարցեր եմ ես ստանում, Ռուզան Թունյան եւ Բեդրոս Չանակյան ասեցին, որ միայն ռուսական դեսպանատան մոտ են այդ բողոքները, հրապարակում չկան, ինչի դուք ապակող որոշում եք, միգուցե ես ճիշտ չհասկացա, բայց այդպես հասկացա, բայց դուք տեսնում եք, հրապարակում են գնում միտինգները, ուրեմն ես լավ չհասկացա, ինչի հետ է կապված իրանց դիտողությունը, բայց քանի որ ես բոլորի կարծիքը արգում եմ, նշում եմ անունները մարդկանց, այո, ճիշտ եք, իրանք ճիշտ են ասում, որ դեսպանատան մոտ Ռուսաստանի կային, բայց նաև հրապարակում, հիմա էլ գնում են հրապարակում, այո, տարբեր ոգի ակցիաներ, նաև այլ տեղերում Երևանի։ Նու, շատերը խոսում են միջազգային խաղապահ ուժերի մասին, միջազգային խաղա դիտորդական առաքելությունների մասին, Սամվել Բայրամյան, Տիգրան Սիմոնյան, Գոհար Թումանյան, Սարգիս Բեդիկյան, տարբեր ձևերով նույն տիպի հարցեր, շատ կարևոր, անչափ, բայց ես իրենց բոլորին պետք է ասեմ, եթե մենք սպասում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումը, ստեղ դժվար է ստանալ արդյունք, քանի որ Ռուսաստանը Ադրբեջանին աջակցում է, ոնց Ռուսաստանը համաձայնվի, որ իր խաղապաների փոխարեն մտնեն այլ խաղապաներ կամ դիտորդներ ՄԱԿ-ից։ Ու ի դեպ ասեմ ձեզ, այս ձեր հարցերին նաև պատասխանեց Ստեպան Ջուժարիկը, ինքը գլխավոր քարտուղարի ՄԱԿ-ի, պարոն Գուտերիշի խորհրդականն է, ներկայացիչն է, ու ինքը ասեց, որ դա հնարավոր է, եթե լինի որոշում, բանաձև, որոշում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, բայց որոշում ստանալ դժվար է, քանի որ կա մեկ երկիր, որի շահ Ադրբեջանի հետ բռնում է, ու ինքը մշտական անդամ է, դա Ռուսաստանն է, ինքը պարզ է այդ ջանքերը Ֆրանսիայի եւ Ամերիկայի կչեզոխացնի, կզորայացնի։ Սոնասոնա, ինչ ասեց Սոնասոնա, ես պարտավոր եմ ասել, շատերը ինձ գրում են դրա մասին, այս դանդաղ կոտությունը կառավարության, դանդաղ շարժվելը, դա առաջացնում է կասկածներ, որ դա դանդաղաշարժություն չի, դա նպատակաուղված կործանարար քաղաքականություն է։ Ես պետք է ասեմ, իմ կարծիքը այլ է, ծանր է վիճակը կառավարության, հարվածները 10 տեղից են, լարված է միջազգային այդ կոնյուկտուրան, ի օգուտ մեզ չի, դա է պատճառը, որ հաճախ իրանք դանդաղ որոշում ընդունում են, կասկածում են, համոզված չեն, որը ճիշտը, որը սխալ է, բայց կառավարությունը, ուզում եմ ասել, շատանում են այդ մարդիկ, ովքեր կասկածներ ունեն կամ ուժեղացնում են կասկածները, զարգացումները։ Շատերը խոսում են, գիտեք ինչի մասին, ինչի հետ է կապված, որ կամ Հայաստանը, կամ Արևմուտքը չեն միացնում բանաձև, անջատում հանուն փրկության, եւ Ռիմա Քոչարյանն ասում, եւ Անի Մարտիրոսյան ու շատ-շատ ուրիշներ, պետք է ասեմ, որ այդ ուղղությամբ մեր կառավարությունը ինչքան հասկանում եմ, չեմ մտածե, եթե մենք այդ հարցը չտնենք, ուրիշները ինչու պետք է դնեն, մենք չենք դնում, քանի որ պարզ է, կառավարությունը վախում է, որ էլ ավելի դաժան մեզ հետ կվարվեն Ադրբեջանը, Թուրքիան, դա է պատճառը, որ զգուշավոր է, բայց ստեղ էլ պետք է հասկանանք, որ զգուշավորությունը ունի իր սահմանները, զգուշավորությունը չափից մեծ չի չեզոքացնում վտանգները, էլ ավելի կուտակվում են այդ վտանգները, օրինակ մենք մի տարի առաջ առաջարկում էին Հռոմի ստատուտը վավերացնել, մենք մի երկու տարի առաջ առաջարկում էին հապկից դուրս գալ, ինչքան դու ուշ կանես, այդքան վտանգները դրա հետ կապած մեծանում են։ Օրինակ Սուրիկ Նիկողոսյան, Աննա Բաղդասարյան, Վարդան Սաֆարյան, ու այդպես
կարող եմ շարունակել, մարդիկ պահանջում են եւ հապկից դուրս գալ, եւ Ռոմի ստատուտը վավերացնել։ Նո, Ռոմի ստատուտի հետ կապված պարզվեց, ես ասեցի, ես մի շաբաթվա մեջ հիմա կվավերացվի ու վարչապետը իր ուղերձում ասեց. Աշոտ Ասրյան ինքը Ամերիկայից է, Միացյալ Նահանգներից։ Ինքը ասում է, ոնց կարա դիկտատոր Ալիևը կառավարել Արցախը, որտեղ որ ազատությունների աստիճան կա, դեմոկրատիա կա, ճիշտ է։ Այ Ալիևը ցույց տվեց ոնց կարա։ Ուղղակի բռնի ուժով, պատերազմով զավթել Արցախը։ Ու իրան գրեթե ինքը կարողացավ դա անել։ Այո, պայքար գնաց, բայց հավասար ուժեր չեն։ Ու Ղարաբաղում հողի վրա միայն ռուս խաղապաներ էին, որոնք դաշնակցային հարաբերությունների մեջ են Ադրբեջանի հետ, որոնք 6 միլիարդի զենք տվեցին Ադրբեջանին, դուք հիշում եք, 5-6 տարի առաջ։ Շատ լավ, Կարեն Միրզոյանը լավ հարց է տալիս։ Պարոն Գրիգորյան, նաև դուք ասում եք, մտածել ինչ անենք հապկից, դուրս գանք, կառավարությունը, ասեմ ձեզ, այո, կասկած ես չունեմ, կառավարությունը դա օրակարգի մեջ ունի հապկից դուրս գալը, բայց Կարմեն, կներեք, Կարմեն Միրզոյանը, Կարմեն Միրզոյանը ասում է, բայց դրա փոխարեն ինչ է լինելու, ինչով մենք մեզ կպաշտպանենք, քանի որ հետևանքները բացասական կլինեն, մենք դա հասկանում ենք։ Ես դեռ պետք է ասեմ, որ իրոք դու պետք է ընտրություն կատարես, բոլոր որոշումները վատն են, հապկում մնալը անչափ վտանգավոր է, հապկի դուրս գալն էլ վտանգավոր է, ուրեմն դու պետք է ճանապարհային քարտես ֆիքսես, ինչ պետք է անես այդ քայլերից հետո, օրինակ հապկից դուրս գալը բացում է դռներ, որ Ֆրանսիան մեզ տա զենք, բարի բունի մաստով զենք, ոչ միայն բետերներ, բրոնե տրանսպորտի այդ մեքենաները, նաև զենք, բայց դու պետք է առակ իրանց հետ բանակցես, որ դուրս գալուց կարողանաս մասամբ փակել առաջացած հնարավոր պրոբլեմներ։ Մարի Նես չատ, ինքը ասում է, որ եթե չեմ սխալում, Վենայում անցկացվել են միտինգներ իօգուտ Արցախի։ Արտաշես Մխիթարյան, ինքը շոշափում էր Միրզոյանի ելույթը ՄԱԿ-ի անվտանգությամբ խորհրդում։ Վրեժը Մոսկվայից, ինքը ասում է, ինչի մենք չենք արձագանքում զենքի հանձնելը Լեռնային Ղարաբաղում։ Գիտեք, դա կապիտուլյացիա էր, Ադրբեջանը ուժով, մասսայական հարձակումով ջարդեց բանակ Արցախի։ Ես ասում եմ, Արցախի բանակը դա հերոսական բանակ է, 36 ժամ դիմադրեցին մոտավորապես 10 անգամ ավելի մեծ ուժի, բայց կապիտուլյացիան անխուսափելի էր, էտե հաշվի առնելով, որ խաղապաները Ռուսաստանի չէին միջամտում։ Կարինե Գինոսյան, ինքը սրտիս համար շատ կարևոր հարց բարձրացրեց, ինչու չարեցին լուստրացիա, հիմա ինչ սախագենտները լցվեցին համակարգ պետական, եթե լուստրացիա անենք, գոնե կկարողանայինք ջոկեինք ով է, լրջագույն ճիշտ հարցադրում է, շատ ու շատ այսօրվա կորուստներ հենց դրա հետ են կապված։ Լյուբա Ազատյան, կա ուժ, որը կարող է այդ վետոյի հնարավորությունը, որը ունեն ՄԱԿ-ի մշտական անդամներ շրջանցել, ոչ, չկա, այսօրվա աշխարհում դեռ չկա, դրա մասին մտածում են, բայց դեռ չկա։ Վիլեն Դաշտամիրյան, ինքը կարևորագույն հարց շոշափեց, դու գիտեք, այսօր Պեսկովը ակնարկ արեց, որ դեռ օրեր ֆիքսված չեն, որ լինի հանդիպում Մոսկվայում Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան, ու ինքը ասում է, ոչ մի դեպքում Մոսկվա չի կարելի գնալ։ Հիշում եք, մենք ինչքան առաջարկում էին կառավարությունը չգնալ Մոսկվա, ուրեմն եթե սխալվեն Մոսկվա գնան, նոր կորուստներ կունենանք, չեմ կարող ասել որտեղ, Զանգեզուրի միջանցքում այդպես կոչված կամ Տավուշում, բայց կլինեն, ուրեմն ես հույսով եմ, որ ես ուղերձից հետո Նիկոլ Փաշինյանը հետ չի կանգնի, այդ ինքը ինչ ասեց, ինքը շատ հստակ ասեց, որ մեր տեղը Բրյուսելն է, հետ չպետք է կանգնի։ Լևոն Պխրիկյան, Լևոն Պխրիկյան, ես իրան շնորհակալ եմ, գիտեք ինքը մեզ ինչ հիշեցրեց,
Հիշում եք, երբ որ ասում էին, մեղադրում էին Նիկոլ Պաշինյանին ու շարունակում են մեղադրել, որ ինքը ճանաչեց Արցախի պատկանելությունը Ադրբեջանի կազմում, սխալ արեց, ուրեմն Ռուսաստանը մենք ձեզ չենք աջակցի, ես հիշում եք տարբեր արգումենտներ բերում էին նաև Պուտինի 2 տարի առաջվա ճանաչումը Արցախը որպես անբաժանելի մաս Ադրբեջանի, ուրեմն թող չգցեն Նիկոլ Պաշինյանին վրա, բայց փայլուն բան ասեց Լևոնը, Պխրիկյան, եթե ճիշտ արտասանում եմ, ինքը ասեց, պարոն Գրիգորյան, դուք մոռացել եք, որ 2022 թվին, Պրահայի հանդիպումից հետո օկտեմբերի 6-ին, եղավ օկտեմբերի 31-ը, որտեղ Սոչիում հավաքվեցին Պուտին, Էրդողան, Պուտին, Ալիև, Նիկոլ Պաշինյան, որտեղ նորից հայտարարություն արվեց, որտեղ որ Ալմաթայի այդ հրճակագրի, որը ճանաչում է այդ պետությունների տարածքային ամբողջականությունը կա, փայլուն ինֆորմացիա մեզ բոլորիս համար, էլի մի արգումենտ, որ Նիկոլ Պաշինյանի դեմ այդ կամպանիան արհեստական է, Կարինե Կարան, ինքը ասում է Ստեփան Գրիգորյան ջան, օգնեք Նիկոլին, իր շուրջ շատ են պրոռուսական մարդիկ, շեղում են ուշադրությունը, ես պետք է ասեմ, որ Կարինեի հետ համաձայն եմ, Կարինե Կարայի հետ պետք է փորձենք օգնենք, մենք պատրաստ ենք օգնել, ու հիմա ես ուզում եմ անցնել մի քանի հարցեր կա հիմա ավարտեմ ու անցնում են Նախիջևանի հանդիպան մասին Ալիև Էրդողան, ուրեմն Ֆրանսիայից Ելենա Եկմեկ ջան, ինքը ինձ կոմպլիմենտ է անում, որ ես խելոք մարդ եմ, ես շատ շնորհակալ եմ, այդ ինձ ոգևորում է, շատ մարդիկ, օրինակ Գարո, 43 Գարո, Գարոն ասում է, դե հոգնեցինք սպասել, էլի, ԵՊՀ կառավարությունը ավելի հստակ քայլեր անելու, ու ես միանում եմ այդ կոչին, կառավարություն հասկանում ենք ինչքան ծանր է անել քայլեր, ամեն կողմից ես ճնշում եմ, բայց ինչքան դուք չեք անում հստակ քայլեր, օրինակ Հռոմի ստատուտը ձգձգեցիք, ինչքան շուտ անեիք, այդքան քիչ կլինեին վտանգներ, ու դրականը կգար, մյուսը, պատկերացնում եք, այնքան մարդիկ երկար սպասում են Հռոմի ստատուտի վավերացումը, որ Մելանիա Ջանազյան, Անայիտ Հայրապետյան, Նունե, իրենք ասում են, մենք չենք հավատում կվավերացնեն, որ կվավերացնեն, ես ձեզ ասում եմ, հավաստիացնում եմ ձեզ, որ կվավերացնեն, մեկ շաբաթ, մաքսիմում 10 օր, բայց մարդկանց ես հասկանում եմ, այդքան երկար ձգձգեցին, որ այդ կողմնակիցները Նիկոլ Պաշինյանին ասում են, չէ, մենք էլ չենք հավատում, նույնը ասում է Անայիտ Մելիլյանը, Աննա Սիմոնը, Սուսաննա Շահնազարյանը և Ջեմա Միսակյանը ասում են, անպայման խաղապաններ պետք է բերենք, որ փրկենք Ղարաբաղցիներին, ես համարում եմ, որ ճիշտ են անում Հայաստանի կառավարությունը, որ սկսեց մի մասին, ով ուզում է դուրս բերել, քանի որ ես չգիտեմ, կստացվի անցկացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այդ որոշումը, որ խաղապաններ այլ երկրների գան, Շողիկ Ադիբեկյան, ինքն էլ ասում է, ժողովուրդը պահանջում է հապկից դուրս գալ, ինչի հետ է կապված ձգձգումը, պարզ է ձգձգումը ունի իր օբյեկտիվ պատճառներ, բայց ժամանակը եկավ, դանակը հասավ ոսկորի, Ղարաբաղից հետո, Արցախի գրեթե կորուստից հետո, Ադրբեջանը չի կանգնի, դրավակայությունն այսօրվա պարլամենտի նիստը Արևմտյան Ադրբեջանի հետ կապված, իրանք կհարցակվեն Զարգեզուրի վրա, հիմա Էրդողան Ալիև հանդիպում, Էրդողան Ալիևը հանդիպումը ավարտվեց, այնտեղ պրես կոնֆերանսում մի քանի մտքերի մասին խոսեցին, պարզ է դուք լավ հասկանում եք, բացի Նախիջևանի հարցերից, այնտեղ պլանավորվում է Նախիջևանից ղարս երկաթգից կառուցել, պլանավորվում է գազամուխ տանել, բերել Վրաստանով, Թուրքիայով դեպի Նախիջևան, շատ պլաններ Նախիջևանի հետ կապված են, Էրդողան Ալիևը լիքը բաներ ստորագրեցին, բայց
Parze մենք հասկանում ենք գլխավոր հարցերը այլ հարցերին։ Օրինակ Էրդողանը ասեց. «Այս պատերազմը Ղարաբաղում բացեց պատուանների հնարավորություն»։ Նո, այդ ցինիկ է հնչում, parze։ Ավտորիտար լիդերները շատ սիրում են ցինիկ հայտարարություններ։ Բայց ինքը ասեց, հնարավորություններ բացում է նորմալացմանը հարաբերությունների տարածաշրջանում։ Ու մենք հույսով ենք, որ Հայաստանը կլինի անկեղծ։ Եվ մենք ձերը մեկնեցինք, Հայաստանը կմեկնի իր ձերը։ Ինքը շնորհակալություն հայտնեց Ադրբեջանի բանակին, որ զգայուն էին Հայաստանի քաղաքացիական մարդկանց նկատմամբ, Արցախում հայերի նկատմամբ, քաղաքացիական անձանց նկատմամբ։ Կոպիտ ասաց, որ մասսայական կոտորած չեմ կազմակերպել, ի դեպ ասեմ ձեզ Էրդողանին, որ միայն այս պահին նվազագույնը 500 մարդ զոհվել են, դրանց մեջ կան երեխաներ։ Ու մի քանի հազար անհայտ կորածներ։ Պարշի, որտեղ են այդ մարդիկ, ինչա եղել։ Ես ավելին ասեմ, ցավով պետք է ձեզ ասեմ, ես այդ դիվանագիտական խողովակներից, ոչ թե հայկական, այլ դիվանագիտական, այլ երկրների խողովակներից, ասեմ, որ վայրագությունները ֆիքսված են։ Եղել են վայրագությունները, օրինակ գլխատում, ֆուտբոլ խաղալ գլխով հայի, խայտարակությունը, դա միջազգային նորմերի խախտում, դա ռազմական հանցագործություն։ Ալիևը ինքը ասում է հաջող, հաջողակ ռեինտեգրացիա, ինտեգրում գնում է Ղարաբաղի։ Մենք ասում ենք հումանիտար օգնություն հայերին ուղարկեցին։ Միջդեռ հիմա, այ հիմա գնում է Արցախահայության էվակուացիա Ղարաբաղից Հայաստան։ Մարդիկ լավ կյանքից չեն փախնում, տները չեն թողնում։ Ես ասեցի, ինչի մասին իրանք խոսում էին, Նախիչևանի կոնտեքստով, բայց գլխավոր միտքը, որ ասվեց, ասվեց Ալիևի կողմից, Ալիևը ասեց, որ մենք սպասում ենք, որ բացվի Զանգեզուրի միջանցքը, դու գիտեք այդ մեղրի երկաթգծի մասինը, մեր կողմից եւ Նախիչևանից եւ Ադրբեջանի կողմից երկաթգծը մյուս տարվա ժամանակ, մյուս տարի պատրաստ լինի ամբողջությամբ, ու մենք սպասում ենք, որ Հայաստանը իր կամքը դրսևորի։ Ուրեմն միանշանակ դա սպառնալիքի մեծ բան է, քանի որ իրանք ինչ են ասում, մենք ուզում ենք բացենք, ու բացենք Զանգեզուրի միջանցք, այլ ոչ թե ճանապարհներ։ Ստեղ նաև գումարվում է Ռուսաստանի շահը տիրել, ՖՍԲ իրանց սահմանապահներին դնել ու կտրել մեզ Իրանից։ Ռուսաստանին դա պետք է վերահսկելու համար այդ ճանապարհը։ Ադրբեջանին, Թուրքիային այդ ճանապարհը պետք է որ հաղորդակցվեն։ Շատ լավ ճանապարհ են ստանում իրար հետ համագործակցել, Կենտրոնական Ասիա գնալ, բայց Ռուսաստանը ուզում է վերահսկել։ Ու իրանք չեն ասում ճանապարհ բացեք, իրանք ասում են Զանգեզուրի միջանցք։ Պարզ է Հայաստանի կառավարությունը կդիմադրի, պարզ է դրա վտանգը շատ լուրջ կլինի մոտ ժամանակներս։ Համոզված չեմ, որ միջև հոկտեմբերի 5-ի Գրանադայում, Իսպանիայում անցկացվող, պլանավորվող հանդիպումը Շարլ Միշել, Գերմանիայի կանցլեր, Ֆրանսիայի նախագահ Ալիև Պաշինյան, այս նախատեսվող հանդիպանը միջև համոզված չեմ, որ իրանք մեծ կտրուկ քայլերի կգնան, բայց ամեն ինչ կարելի է սպասել։ Ի վերջո, խաղաղապաներ Միացյալ Նահանգների, ստեղ էին գեներալները, ստեղ էին, իրանք չվախեցան։ Չվախեցան ինչու՞, բացատրեմ, քանի որ իրանք գիտեին, որ Արցախում չկան խաղաղապաներ Ամերիկայի, Եվրոպայի, արցախցիները իրանք ուզեցին ռուս խաղաղապաներ։ Ուրեմն հողի վրա ոչ ոք չկար։ Հա, հայտարարություն կարող են անել ամերիկացին, ու արել են ի օգուտ մեզ, ու հիմա անում են ի օգուտ մեզ, հիմա սենատորները ստեղ են, հիմա շատ կարևոր դեմքեր Ամերիկայի USAID-ի շեֆը ստեղ են բոլորը, ցույց են տալիս սոլիդարությունը հայ ժողովրդին, բայց իրանք հողի վրա
Լեռնային Ղարաբաղում չկա։ Հողի վրա ստերել չկա։ Ռազմաբազանը ռուսական կա, բայց ամերիկյան չկա։ Ուրեմն իրենց հնարավորությունները մեզ աջակցել սահմանը փակեն։ Ուրեմն դու պետք է կտրուկ քայլերը անես, որ բացես քո դուրը, որ իրանք գան։ Այդ դեպքում ճիշտ է պահանջել։ Ես ավարտում եմ։ Հանդիպումը Նախիջևանում Էրդողան Ալիև մեզ համար պարունակում է վտանգ։ Այդ պոտենցիալ մեծ վտանգ։ Ես հիշում եք, զգուշացնում էի կառավարությունը սեպտեմբերի 4-ին, երբ որ Էրդողանը գնաց Սոչի, Պուտինի հետ հանդիպեց, ես զգուշացրել եմ, դա պարունակում է վտանգ, այնտեղ իրանք կպայմանավորվեն։ Ու հիմա պարզ դարձավ, պայմանավորվեցին Արցախը վերջնականորեն ազատել հայերից։ Ուրեմն օպերատիվ պետք է գործի կառավարությունը, խոսքերից անցնի գործին։ Շնորհակալություն։